Պարոն Հարությունյան, վերջին օրերին շատ էր խոսում, որ գուցե երկարաձգվեն արձակուրդները, դուք էլ պարզաբանում հանդես գաք, խնդրեմ նաև այսօր էլ այսպես նշեք, այսինքն հստակ արձակուրդների օրը չի փոփոխվելու, չի երկարաձգվել։ Ես արդեն շատ հստակ դրա մասին խոսել եմ, ավելացնելու բան չունեմ այս պահին։ Իսկ աղմուկը ինչից եկավ։ Ցանկացած պահի լինում են նման աղմուկներ եւ լրատվամիջոցների գործն է նաեւ այդ աղմուկը չտարածել։ Կրթության ոլորտում շարունակելու եք, այսինքն որպես նախարար պաշտոնավարել, այս առումով խոսել եք արդյոք Նիկոլ Փաշինյանի հետ։ Ասում եմ առաջիկա օրերին կլինեն արդեն որոշումներ կիմանաք դրա մասին։ Դուք հակված եք ավելի շատ այս ոլորտում մնալու։ Ես իմ աշխատանքը շատ եմ սիրում։